Նախագծի բովանդակության կառավարում դաս 3 պահանջների հավաքագրում Նախորդ դասին մենք խոսել էինք նախագծի բովանդակության կառավարման պլանի մշակում գործընթացի մասին։ Այս դասը նվիրված է լինելու մյուս գործընթացին, որը կոչվում է պահանջների հավաքագրում։ Պահանջները դրանք այն պայմաններն ու հնարավորություններն են, որոնք արտացոլվում են նախագծից ստացվող արդյունքում։ Պահանջների հավաքագրումը շահագրգիռ կողմերի կամ շահակիցների կարիքների և պահանջների որոշման, փաստաթղթավորման և կառավարման գործընթաց է նախագծի նպատակներին հասնելու համար։ Պահանջների հավաքագրման գործընթացը հիմք է ծառայում արդյունքի արտադրանքի ծառայության և նախագծի բովանդակությունը որոշելու համար։ Այն հիմք է ծառայում նաև մի շարք այլ գործընթացների համար, որոնք են աշխատանքների բաշխման, կառուցվածքի մշակումը, ծախսերի պլանավորումը, ժամանակի պլանավորումը, որակի պլանավորումը, գնումների պլանավորումը։ Անկախ նրանից, թե քանի փուլով է իրականացում նախագիծը, մեկ կամ մի քանի փուլերով, այս գործընթացը առնվազն մեկ կամ մի քանի անգամ կարող է իրականացվել յուրաքանչյուր փուլում։ Նախագծի հաջողությունը ուղղակիորեն կախված է նրանից, թե որքանով են շահակիցները ներգրաված իրենց կարիքները նախագծի պահանջների հետ կապակցելու գործընթացում։ Պահանջները պետք է բացահայտվեն, վերլուծվեն և գրառվեն բավականին մանրամասն, որպեսզի հնարավոր լինի բովանդակության մեջ դրանց ընդգրկումը և չափումը այն դեպքում, երբ նախագիծը արդեն սկսված է։ Ինչպես և նախորդ գործընթացի դեպքում, այս գործընթացը դիտարկելիս մենք նույնպես ներկայացնելու ենք, թե ինչ փաստաթղթեր են ուսումնասիրվում գործընթացը սկսելուն պես, ինչ գործիքներ և մեթոդներ են օգտագործում գործընթացը իրականացնելիս և ինչ է ստացվում արդյունքում։ Պահանջների հավաքագրման գործընթացը սկսվում է մի շարք փաստաթղթերի ուսումնասիրությամբ։ Այդ փաստաթղթերն են նախագծի կանոնադրությունը, նախագծի կառավարման պլանը, մի շարք այլ նախագծային փաստաթղթեր, բիզնեսի փաստաթղթեր։ Նախորդ դասից դուք արդեն գիտեք, թե ինչ է իրենից ներկայացնում նախագծի կանոնադրությունը։ Դա մի փաստաթուղթ է, որտեղ ընդհանրացված ներկայացված են նախագծին վերաբերող ենթադրությունները, սահմանափակումները և պահանջները։ Այդ փաստաթուղթը հանդիսանում է նախագիծը հաստատող պաշտոնական փաստաթուղթ։ Դուք ծանոթ եք նաև որոշ բաժինների նախագծի կառավարման պլանի։ Նախագծի կառավարման պլանը, ինչպես արդեն գիտեք, ուղղորդում է, թե ինչպես պետք է իրականացվի, հսկվի և փակվի նախագիծը։ Պահանջների հավաքագրման գործընթացը սկսելիս ուսումնասիրվում են այս պլանի այնպիսի բաժինները, ինչպիսիքն են պահանջների կառավարման պլանը, շահակիցների ներգրավվածության պլանը։ Շահակիցների ներգրավվածության պլանը ծառայում է հասկանալու շահակիցների հետ հաղորդակցման պահանջները և շահակիցների ներգրավվածության աստիճանը շահակիցների պահանջները գնահատելու նպատակով։
մի շարք նախագծային փաստաթղթերի ուսումնասիրության ոլորտը ներառում է մի շարք գրանցամատյանների ուսումնասիրությունը։ Դրանք են ենթադրությունների գրանցամատյանը, քաղաց դասերի գրանցամատյանը, շահակիցների գրանցամատյանը։ Շահակիցների գրանցամատյանը օգտագործվում է այն շահակիցների հաշվառման համար, որոնք կարող են ներկայացնել պահանջների մասին տեղեկատվություն կամ հայթայթել այլ շահակիցների պահանջները և սպասումները նախագծից։ Բիզնեսի փաստաթղթերի ուսումնասիրությունը թույլ է տալիս բացահայտել այն բիզնես դեպքերը, որոնցում նկարագրված են բիզնեսի կարիքները բավարարելու համար պարտադիր, ցանկալի և ոչ պարտադիր չափանիշները։ Պահանջների հավաքագրման գործընթացը սկսելիս ուսումնասիրում են նաև մի շարք համաձայնագրեր, նաև կազմակերպչական գործընթացի ակտիվները և ձեռնարկության միջավայրի գործոնները։ Ուսումնասիրվում են այն համաձայնագրերը, որոնցում ներառված են նախագծի և արդյունքին արտադրանքին ծառայությանը ներկայացվող պահանջները։ Վերջին երկու փաստաթղթի հետ դուք արդեն ծանոթ եք նախորդ դասից։ Կազմակերպչական գործընթացի ակտիվներ փաստաթուղթը նկարագրում է, թե ինչ ֆորմալ և ոչ ֆորմալ կանոններ են գործում ընկերությունում, ինչպես է իրականացվում պահանջների հավաքագրման պլանավորման գործընթացը, ինչպես նաև նկարագրվում է նախորդ նախագծերի մասին պատմական տեղեկատվությունը։ Ձեռնարկության միջավայրի գործոնները նկարագրում են այն մշակույթը, ենթակառուցվածքը և օգտագործվող գործիքները, որոնք որ կան տվյալ կազմակերպությունում կամ ձեռնարկությունում, ինչպես նաև նկարագրում է մարդկային ռեսուրսները, անձնակազմի նկատմամբ քաղաքականությունը և իրավիճակը շուկայում։ Դիտենք, թե ինչ գործիքներ և մեթոդներ են կիրառվում պահանջների հավաքագրման գործընթացը իրականացնելու համար։ Դրանք են փորձագիտական գնահատումը, տվյալների հավաքում, տվյալների վերլուծություն, որոշման կայացում, տվյալների ներկայացում, ներանձնային և թիմային հմտությունների օգտագործում, համատեքստային դիագրամների կազմում և նախատիպերի օգտագործում։ Դիտենք համառոտակի դրանցից յուրաքանչյուրը։ Փորձագիտական գնահատումը կիրառելիս հրավիրում են փորձագետներ, որոնք մասնագիտացված են բիզնեսի վերլուծության, պահանջների բացահայտման և փաստաթղթավորման, նախորդ նմանատիպ նախագծերին ներկայացված պահանջների իմացության, դիագրամների կառուցման մեթոդների, կոնֆլիկտների կառավարման ոլորտներում։ Տվյալների հավաքագրման մեթոդը կիրառելիս օգտագործում են այդպիսի գործիքներ, ինչպիսիքն են մտքային գրոհը, հարցազրույցները, ֆոկուս խմբերի կազմակերպումը, հարցումների անցկացումը, բենչմարքինգը կամ այլ կերպ ասում ենք համեմատական վերլուծությունը։ Տվյալների վերլուծության մեթոդը ենթադրում է համապատասխան փաստաթղթավորված տեղեկատվության դիտարկում և գնահատում պահանջների բացահայտման նպատակով։ Վեր են լուծվում գոյություն ունեցող փաստաթղթերը և պահանջներին վերաբերող տեղեկատվությունը։ Որոշման կայացում մեթոդի կիրառումը ենթադրում է քվեարկության, միանձնյա որոշման, որոշման մատրիցի կազման գործիքների կիրառումը։ Տվյալների ներկայացում մեթոդի կիրառումը ենթադրում է այնպիսի գործիքների կիրառում, ինչպիսիքն են դիագրամների և մտքային քարտեզի կազմումը։ Դիագրամների դեպքում
մեծ քանակով գաղափարները բաժանված են առանձին խմբերի, զննելու և վերլուծելու նպատակով։ Մտքային քարտեզը թույլ է տալիս մտքային գրոհի արդյունքում ձևավորված գաղափարները միավորել մեկ քարտեզում, դրանց միասնական լինելը և տարբերությունները ցույց տալու նպատակով, որպեսզի հնարավոր լինի հասկանալ և ձևավորել նոր գաղափարներ։ Ներանձյա և թիմային հմտությունները մեթոդի կիրառումը ենթադրում է մտքային գրոհի և քվեարկության համատեղում գաղափարների դասակարգման նպատակով, աշխատանքի դիտարկում և զրույցների վարում, ինչպես նաև հիմնական շահագրգիռ կողմերի մասնակցությամբ սեմինարների անցկացում, արտադրանքի պահանջները սահմանելու նպատակով։ Սեմինարները կարող են օգտագործվել արդյունքի ֆունկցիոնալ պահանջները արագ սահմանելու և շահագրգիռ կողմերի անհամաձայնությունները հարթեցնելու համար։ Համատեքստային դիագրամը պատկերավոր ներկայացնում է արդյունքի բովանդակությունը, ցույց տալով բիզնեսի համակարգը և թե ինչպես են մարդիկ և այլ համակարգեր կամ դերակատարողներ փոխգործակցում դրա հետ։ Նախատիպերի մեթոդը կայանում է նրանում, որ ներկայացվում է սպասվող արդյունքի արտադրանքի ծառայության մոդելը, դրա արդյունքում բավականին կարճ ժամկետներում ստացվում են պահանջների վերաբերյալ արձագանքները։ Պահանջների հավաքագրման գործընթացի արդյունքում փաստաթղթավորվում են պահանջները և մշակվում է պահանջների դիտարկման մատրիցը։ Պահանջների փաստաթղթերը նկարագրում են, թե որքանով են շահագիծների անհատական պահանջները նախագծի շրջանակներում համապատասխանում բիզնեսի կարիքներին։ Այդ փաստաթղթերում պահանջները պարտադիր պետք է լինեն չափելի և դիտարկելի, ինչպես նաև ընդունելի առանցքային շահագրգիռ կողմերի համար։ Փաստաթղթերում պահանջները կարող են դասակարգվել ըստ առանձին խմբերի, մասնավորապես բիզնեսի պահանջներ, շահագրգիռ կողմերի պահանջներ, որակի պահանջներ, նախագծի պահանջներ և այլն։ Պահանջների դիտարկման մատրիցը նախագծի կյանքի ցիկլի ընթացքում պահանջները դիտարկելու գործիք է, նպաստում է նրան, որ փաստաթղթերում ամրագրված պահանջները իրականություն դառնան ծրագրի ավարտին։ Մատրիցը հանդիսանում է գործիք նախագծի շրջանակում տեղի ունեցող փոփոխությունները կառավարելու համար։ Այսպիսով, մենք ներկայացրեցինք նախագծի բովանդակության կառավարման պահանջների հավաքագրում գործընթացը իր 3 բաղադրիչներով, այսինքն ներկայացրեցինք, թե ինչ փաստաթղթեր են ուսումնասիրվում տվյալ գործընթացը սկսելուն պես, ինչ գործիքներ և մեթոդներ են օգտագործում գործընթացը իրականացնելու համար և ինչ է ստացվում արդյունքում։ Մյուս դասին կներկայացնենք նախագծի բովանդակության կառավարման մյուս գործընթացը, որն է բովանդակության որոշումը։ Շնորհակալություն տեսահոլովակը դիտելու համար։